Արդյոք ձեզ հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այո, շատ ճիշտ է ելնել այն իրավիճակից, որում մենք գտնվում ենք, հատկապես հաշվի առնելով անվտանգային իրավիճակը, եւ այս իրավիճակում առավել քան կարևորվում է մեդիայի դերը մեր իրականության մեջ, առավել քան կարևորվում է հեռուստատեսության եւ ռադիոյի դերը մեր իրականության մեջ, որովհետեւ առցանց տիրույթը օրենսդրական մակարդակում կանոնակարգումների կամ վերահսկողությունների ենթարկելը միջազգային փորձն է ցույց է տալիս, որ գրեթե անհնար է եւ այնտեղ կան բազմաթիվ ռիսկեր եւ մենք պետք է աշխատենք մեր հանրության հետ նրանց զերծ պահելու տեղեկատվական ռիսկերից, որոնք այսօր մեզ համար նաեւ լրջագույն անվտանգային ռիսկեր են, ազգային անվտանգությանը վերաբերող ռիսկեր են։ Եվ այս իմաստով մենք ամեն ինչ պետք է անենք, որ հեռուստատեսության եւ ռադիոյի ոլորտում գոնե, որտեղ որը կանոնակարգվում է օրենքով, որտեղ կա վերահսկողություն, կա մշտադիտարկում, չլինեն երևույթներ, որոնք վտանգում են ազգային անվտանգությունը, վտանգում են մեր պետականությունը, վտանգում են ժողովրդավարությունը եւ առհասարակ վտանգում են մեր բանականությունը։ Բայց ես մի պատմություն պատմեմ, այսօր առավոտ տեղի ունեցած։ Գալիս եմ աշխատանքի տաքսիով եւ ռադիոյով լսում եմ ռադիո Ավրորան, որտեղ հաղորդավարը, լրագրողը իր ունկնդիրներին առավոտյան դե պատկերացնում ենք, ինչքան շատ մարդ է լսում ռադիո եւ հատկապես այդ ռադիոն, որը ավելի լավ է բռնում, հա, մեքենաներում։ Հաղորդավարը համոզում է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները միջազգ են բացում, հիմա հենց հիմա առավոտը բացում էր մենք բոլորս, առավոտը Մեղրիում միջանցք էինք տալիս ադրբեջանցիներին։ Ինչ-որ կազմակերպված մարդիկ են զանգում, ինչ-որ բաներ են ասում, հիմա ես ուզում եմ հասկանամ, բա մեր գործընկեր Վահագն Ալեքսանյանը այս երևույթին ինչ անուն տա, պետքա տա այն անունները, այն որակումները, որոնք որ տվելը։ Եվ եթե լրագրողական համայնքում կան գործընկերներ, բարեխիղճ լրագրողներ, որոնք վիրավորվել են Վահագն Ալեքսանյանի խոսքից, ապա կներեք, դուք վիրավորվելու իրավունք չունեք, որովհետև եթե դուք բարեխիղճ եք, դուք չեք վաճառվել եւ դուք քաղաքական պատվերներ չեք կատարում լրագրողների բեջերով։ Մենք բոլորս հարգում ենք բարեխիղճ լրագրողներին, բարեխիղճ տնտեսագետներին, բարեխիղճ քաղաքական գործիչներին եւ ամեն ինչ անելու ենք ապավելու համար նրանց ազատությունը եւ հնարավորություն ենք տալու նրանց այլ ավելի զարգանալ եւ դառնալ այլ ավելի բարեխիղճ։ Եվ երբ որ խոսում ենք հատկապես անվտանգային ռիսկերի պարագայում տեղեկատվության մասին, ես ուզում եմ մենք հիշենք, թե ինչ էր կատարվում, օրինակ պատերազմի օրերին, ինչ էր կատարվում համավարակի տարածման օրերին մինչև այսօր։ Լրատվամիջոցները պետք է սպասարկեն պետական քաղաքականությունը։ Խոսքը չի գնում կուսակցական քաղաքականության մասին կամ ինչ-որ մեկի քմահաճույքների մասին, ինչպես որ եղել է մեր մոտ տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ, մենք այդ ամեն ինչը տեսել ենք եւ հիմա ինչքան էլ գանք ստեղ հակառակը ասենք, այն մարդիկ, որ այդ տեսել են, իրանց դուք չեք համոզել, այլ հակառակը, լարելու եք ձեր դեմ։ Պատերազմի օրերին հեռուստաընկերությունները ամեն ինչ անում էին, բարոյալ լքելու մեր հանրությանը, որպեսզի նրանք չգնան սահման։ Ամեն ինչ անում էին, ինչպես իմ գործընկեր Վահագն Ալեքսանյանն ասում էր, որ տանկերը շրջվեն դեպի Երևան, որ ես լուրը հնարավորինս շատ տեղ հասնի։ Covid-ի ժամանակ ամեն ինչ անում էին, որպեսզի մարդիկ չպատվաստվեն եւ անում են անթուպ մինչեւ հիմա։ Փառք Աստծո, մի քիչ մեղմվել է այս բանը, որովհետեւ պետական քաղաքականությունը սպասարկող լրատվամիջոցները այս իմաստով մի քիչ ավելի շատացել են։ Պարոն Վարդևանյանը խոսում էր, ասում էր մեր ժամանակն ու մեր նկատի ունի Քոչարյանի ժամանակը։ Զրպարտությունն ու վիրավորանքը ապաքրականացվել է։ Այո, ապաքրականացվել է, որովհետև գործի են դրվել մահակները։ Մահակները։ Մահակով էին մարդկանց հետ հարաբերվում։ Լրագրողը հանգստարձ բան ասեր, կներեք, մահակով կխփեին գլխին, կծեցեին։ Ես լրագրող եմ եղել, ես տեսել եմ օրինակ, թե Էլեկտրիկ Երևանի ժամանակ իմ գործընկեր օպերատորին ինչպես էին ծեցել եւ նա ժամերով չէր կարողանում խոսել։ Ես էլ տեսել եմ, ախր հիմա դուք եկել եք ինձ ուզում եք ասեք, որ ես սխալ եմ տեսել, կարող է ինչ-որ մի բան այն չի։ Մեր հանրությանն ուզում եք ասեք, որ իրանց հետ ինչ-որ մի բան այն չի եւ իրանք 20 տարի շարունակ տեսել են մի բան, որը չի եղել։ Չի եղել այդպես բան։ Ինչի մասին ենք մենք խոսում։ Ես կարծում եմ, որ պետք է դադարենք սուտ
անհիմն, հորինված, ինչ-որ տիեզերական բաներ ասենք, որը որ իրականության մեջ չի եղել, չի եղել պարզապես, սիրելի գործընկերներ, մենք բոլորս գիտենք, չէ, որը չի եղել, խին գալիս տեղ ասում բաներ, որը որ չի եղել. Խոսում եք տերորի մասին, լրատվամիջոց, որ մենք տերորի ենք ենթարկում լրատվամիջոցները եւ այլն եւ այլն. Ինչի մասին ենք խոսում? Անգամ մեր կառավարման ժամանակ ընդդիմության հանրավակների ժամանակ լրագրողների նկատմամբ բռնություն է տեղի ունեցել։ Լավ է, որ ընթացք է տրվել քրեական։ Եվ հետո այն ժամանակ մահակները, որոնք կախված էին լրագրողների ազատ խոսքի գլխին, հիմա էլ փոխարինվել են մեկ այլ բանով։ Հիմա էլ գործի ադրվել գումարը, եւ եթե այն ժամանակ ուժով էին պարտադրում անել այս կամ այն, հիմա փողով են համուզում, շահագրգռում, թե որովհետեւ ցավոք սրտի մեր երկրում սոցիալ-տնտեսական վիճակը այդքան էլ լավ չի, էլի ձեր մեղքով, եւ դուք օգտվում եք ձեր իսկ ձեռքով ստեղծած իրականությունից հիմա մարդկանց գնելու համար, որոնց իմ գործընկեր Վահագն Ալեքսանյանը տվել է շատ տեղին գնահատական։ Եվ այստեղ շարունակվում է կրկին մի շատ վատ երևույթ, երբ որ գալիս են եւ այստեղ ինչ որ մտքեր են փոխանցում մեր ծշնամիներին։ Ինչ է նշանակում շուշից էկրան կախեք եւ այսինքն ի՞նչ մտքեր եք ասում։ Այսինքն դուք եկել եք այդտեղ անում եք առաջարկ, որով կարելի է Ստեփանակերտում ապրող իմ հայրենակիցներին ենթարկել հոգեբանական բռնություն։ Էսիչ առաջարկներ այս ամբյոնից հնչում։ Այդ առաջարկը կարար հնչեցներ Ալիևի PR մենեջերը, օրինակ։ Անկեղծ, լիքը լրիվ անկեղծ։ Եվ ինքը դրա համար հոնորար կստանար։ Ալիևի PR մենեջերը, որ կրկներ ձեր խմբակցության падգամավորի առաջարկը, կստանար հոնորար Ալիևի կողմից։ Էս միա նշանակ։ Մյուս ձեր գործընկերը գալիս է այստեղ հայ-թուրքական հարաբերությունների մասին խոսելիս, համեմատում է հայկական ֆուտբոլային ակումբը թուրքական ֆուտբոլային ակումբի հետ, ասելով դե թուլության ուժեղության իմաստով, որ դե ելքը կանխա ուշակելի է արդեն, որովհետև դե մի ֆուտբոլային ակումբ ուժեղ է, թուրքականը, հայկականը թույլ։ Ես ուզում եմ հասկանամ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորը, այդ ի՞նչ է մտածում, որ գալիս է այս ամբիոնի մոտ ու նվաստացնում է Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն այս ձեր համեմատության մեջ երևի դուք էլ այդ խաղը խանգարելու համար խաղադաշտ նետված մերկ երկրպագու եք, որովհետև այս պայն դուք խանգարում եք այդ գործընթացը, այդ խաղին, եթե խաղ անվանենք։ Եվ ես խնդրում եմ դադարեցնել այստեղ փաստաբանությամբ զբաղվել, ձեր գործընկեր պարոն Վարդևանյանն այստեղ չի, երևի կլսի։ Դուք այլևս Հայաստանի երկրորդ նախագահի աթոռը զավթած մարդու հոկտեմբերի 27-ի, մարտի 1-ի, մարտի 1-ը տեղի ունեցած, իր օրոք տեղի ունեցած մարդու փաստաբանը չեք։ Միգուցե հոնորարները դեր ստանում եք, բայց փաստաբանը չեք։ Եվ դադարեցնեք այստեղ մեր ժամանակը օգտագործել ինչ-որ մեկի պատիվը պաշտպանելու համար, որովհետև դա անհնար է այլևս այդ մարդու պատիվը պաշտպանել, որտեղ արդեն անցյալում է պատիվը այդ մարդու։ Եվ ամեկ պլյուս։ Ես շատ եմ սիրում ամեկ պլյուսը, ես իմ առաջին լրագրողական գործունեությունը սկսել եմ ամեկ պլյուսից, իմ գործընկեր Սիսակ Գաբրիելյանի հետ։ Եվ ես ինքս լսել եմ ամեկ պլյուսում աշխատող մարդկանց պատմությունները, նրանց հոգեբանական հիշողությունները շատ վատ, որոնք ընդհուպ մինչև նրանց արցունքների կարող էին հասցնել, երբ որ հիշում էին, թե ինչպես էր այդ լրատվամիջոցը փակվում։ Եվ հիմա դուք եկել եք ստեղ ինձ ուզում եք համոզեք այլ բանում, կներեք։ Ես առաջարկում եմ կրկին կարևորենք մեր խոսքի արժեքը, որովհետև երբ որ անընդհատ այս ամբիոնից ինչ-որ մարդ գալիս է սուտ ասում, անընդհատ, հետո կարող է գա բացարձակ ճշմարտություն է ասի, այդ մարդու խոսքի արժեքը արդեն 0 է, որովհետև այդ մարդն արդեն 0 է։ Դրա համար ես խնդրում եմ ճիշտը խոսենք, ճշմարտությունը խոսենք, որովհետև այդ ստի կեղծիքի եւ հորինված պատմությունների, հորինված հայրենասիրությունների պատճառով ենք եւ հորինված հայրենասիրական հաղորդումների պատճառով ենք նաեւ հայտնվել այսօր այստեղ այս կազմով եւ այս իրավիճակում եւ այս անվտանգային ռիսկերն են կախված մեր գլխին։ Պարոն Մանուկյան, պարոն Հակոբյան, ով էս պայն ներկա չի, բայց ստաբը լսում է, ես ձեզ հաջողություններ եմ մաղթում ձեր գործում, դուք մեծ-մեծ անելիքներ ունեք եւ ես վստահ եմ, որ դուք հաջողելու եք ձեր գործում եւ մենք որպես քաղաքական իշխանություն ամեն ինչ անելու ենք, որպեսի տանք ձեզ այդ հնարավորությունը, թե օրենսդրական մակարդակում, թե բոլոր այն այլ հարթություններում։ Շնորհակալություն։